Aprilie 17-ը Հովհաննեսն է ծիմաստասեր կաթողիկոսին ընչման օրն է։ Ամեն տարի այդ օրը հոց բազմություն է հավաքվում Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որտեղ կատարվում է հոգեհանգստյան կարգ սրբի հիշատակին։ Այս տարվա Օձնեցու ուղտի օրը համընկավ Օձունի Զանգերի Օծման արարողության և ծաղկազարդի տոնի հետ։ Օձունի եկեղեցուն անհրաժեշտ երկու թանկարժեք զանգերը Ռուսաստանի Դաշնությունում պատվիրվել և եկեղեցուն նվիրաբերվեց Վալեքս խմբի ընկերությունների կողմից։ Մենք խնդրեցինք Վալերի Մեջլումյանին իր օգնությամբ, իր ֆինանսավորմամբ շքեղ, կարելի ասել, զանգեր ունենք այսօր Օձունում, ճիշտ այն չափերը, ինչ որ եղել է ժամանակին կախված։ Զանգերը այսօր Օձունում են, օծվեցին, 2-3 օրից կախված կլինեն և արդեն գյուղը եկեղեցին կապրի իր բնականոն կյանքով։ Անձրևոտ եղանակ ուխտավորներին չեր խանգարել և մարդիկ Օձուն էին եկել Հանրապետության տարբեր անկյուններից, մայրաքաղաքից, Էջմիածնից։ Ուխտավորներն արդեն գիտեն, որ Վալեքս խմբի ընկերությունների բարեգործության շնորհիվ եկեղեցին արդեն զանգեր ունի։ Զանգերը Օձունի համար մեծ խորհուրդ ունեն, նույնպես հնում եղել է, հետո գողացվել այդ զանգերը, հիմա վերել են նորից, միուս շաբաթ կտեղադրեն զանգերը, օձնեցիները հպարտ են և շատ ուրախ։ Մեծ առաջընթաց է մեր հոգևոր կյանքում, որ այդպես սրտի նվիրումով մարդիկ ուրեմն աշխատում են իրենց հոգևոր գանձերը գտնելու, վերականգնելու, դա մեծ առաջընթաց։ Այդ Օձունի զանգերը վերատնունդ մեր հին, մեր բոլոր ավանդույթների։ Ժողովուրդը ընդունում է Հովհան Օձնեցուն, հարգում է ու հենց դրա համար էլ այսօր այսքան բազմաշատ է եկեղեցին, բազմամարդավ, դե միշտ էլ գալիս են Օձնեցիները եկեղեցի, բայց այսօր ավելի շատ հենց դրա համար։ Գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուրջյանը ուծեց Օձունի եկեղեցու զանգերը։ Ջերմեռանդ հավատացյալները համբուրում էին Սուրբ Մյուրոնով ոծված պղնձենյութը, որ ուծումից հետո այլևս զանգալգատուն է բարձրանալու և դառնալու է սրբություն։ Դուք այսօր բոլորդ ուխտավորներ եք, և Աստված ընդունելի անի ձեր բոլորի ուխտը, սիրելի բարեբայ ժողովուրդ, և ընդունելի անի բոլոր այն ուխտավորների նվերները, որոնք այսօր չեն զլացել և իրենց հավատքի զորությամբ պատկերներ ու զանգեր են նվիրում այս սրբազան եկեղեցում։ Իմ շնորհակալությունը խաչքավորին, պարոն Ռուբեն Պապոյանին, որ սիրով ընդառաջեց Տեր հոր խնդրանքին և այս նվիրատվությունը կազմակերպեց պարոն Վալերի Մեջլումյանի միջոցներով և նրա նախագահությամբ ու կազմակերպությամբ։ Աստված օրհնի ձեզ բոլորի սիրելի ուխտավորներ, թող ձեր վարձքը Աստված ընդունելի անի։ Ամեն։ Հովհան Օձնեցի կաթողիկոսը մեր այն հոգևոր այրերից է, որ հոգևոր գործունեությանը զուգահեռ կարևոր առաքելություն ունեցավ նաև հայ ազգային և քաղաքական ասպարեզներում։ 8-րդ դարում Հայաստանում գերիշխանություն ձեռք բերելու համար արաբների և բյուզանդացիների միջև սկսված արճակատման ժամանակ Հովհան Օձնեցին կարողացավ այդ երկու ժամանակի գերտերությունների միջև առկա հակասությունները օգտագործել իշա Հայաստանի։ Հայաստանը չդարձավ պատերազմի թատերաբեմ, դեռ ավելին՝ հմուտ դիվանագիտության շնորհիվ Օձնեցին կարողացավ այդ հակասությունները օգտագործել իշահայության։ Եվ այսօրվա օրինակը, այսօրվա ինչ որ Հայաստանում կատարվում է, եւ այն ժամանակվան է, որ հետ գնալով մեզ Հովհան Օձնեցու պես մի մեծ մարդ է պետք, թող Աստված բոլոր նրանց, ովքեր որ կարող են այդ մեծը լինել և կարող են մեզ այս դժվար ժամանակատից, այս խաշմերուկի պայքարից, առանց կորուստների, առանց արյան, առանց իրար նկատմամբ այս թշնամանքի, առանց իրար նկատմամբ չկամության դուրս հանել այս հատ։ Հովհան Օձնեցին իր կյանքի վերջին տարիներին տեսնելով ուժգնացող բյուզանդիայի և բյուզանդական ազդեցության մեծացումը Հայաստանում, նկատի ունենալով բյուզանդական կայսրերի և ուղղափառ հոգևորականության վերաբերմունքի իրանձին, Հայաստանին չվնասելու համար թողեց կաթողիկոսական աթոռը և գալով Արդվի կառուցած փոքրիկ մատուռ և ճգնեց մինչև կյանքի վերջը։ Նրա գործելակերպը ճիշտ իմացություն մեզ կարող է ճիշտ ապրեցնել, նաև սովորեցնել։ Ես ավելի քան վստահ եմ, որ մենք նաև այս տոնակատարություններով երևի հնայունս պետք է ճանաչել տանք Հովհան Օձնեցուն, փորձենք վերանատրակել նրա գրական ժառանգությունը, նրա անգամ պոետական ժառանգությունը, որին նա
ասում են հրաշալի է դիապետել։ Հանրապետության տարբեր անկյուններից օզուն եկած հյուրերին նաև հյուրասիրություն էր սպասվում եկեղեցու բակում։ Նախաձեռնությունը եկեղեցու խաչքավոր թեղուտ ընկերության գործադիր վարչության անդամ Ռուբեն Պապոյանին էր։ Եվ չնայած տեղատարապ անձրևին օձունում պատարագի ավարտից հետո ուխտավորները շարժվեցին Արդևի Սրբի դամբարան, գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուջյանը հյուրերը աղոտ բարձրացրին առաստված Սրբի աջունին մաղթելով հանգստություն, ապա ծնկաչոք ուխտավորները Սրբից մեղքերի թողություն խնդրեցին։ Օձունի եկեղեցուն նվիրված զանգերը տասնյակ տարիների ընդմիջումից հետո զանգակատնից շուտով նորից աղոտքի կկանչեն օձունի և հարևան գյուղերի հավատացյալներին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։